Գաղտնիք չէ, որ դերասանուհի Հասմիկ Խոջյանը բավականին ակտիվ է իր Instagram-յան էջում։ Նա գրեթե ամեն օր ներկայացնում է իր առօրյան աշխատանքը, փոքրիկի խնամքը եւ այլն։ Հասմիկը շատ անգամ խոսում ու իր կարծիքն է արտահայտում մի շարք իրադարձությունների մասին։ Երեք համացանցում տարածվել էին Հասմիկի հղիության շրջանի լուսանկարները, ինչն էլ ստիպել էր նրա հետևորդներին մտածել, որ դերասանուհին երկրորդ անգամ հղի է։ Իսկ նա շտապել էր հերքել լուրը, ասելով, որ դա իր առաջնեկի Նարեի հղիության ժամանակ արված կադրերն են։ Ուղղակի որևէ մեկը ուզել էր հիշել այդ շրջանը, իսկ Հասմիկն էլ կիսվել էր դա իր էջում։ Սիրուններս, ուրեմն տուն եմ եկել ու նոր նմանատիպ մի հատ առաքում բերեցին ու ամուսինս ասում է, որ ինձ համար ինչ-որ անակնկալ է։ Ես չեմ համբերում, դե իհարկե առանց ձեզ էլ բացել չէի կարող դրա համար։ Հիմա միասին կիմանանք, թե ինչ կա։ Միկրոֆոն։ Հետ այսում մենք ունենալու ենք ավելի բարձրորակ կոնտենտ, որովհետև իմ ձայնը ավելի լավ է լսվելու։ Չլավ նոնայեք, չխոլով։ Ես տեսնենք ոնց է։ Սա միանում է հեռախոսին, իսկ սա։ Իսկ հիմա մոռացեք եմ ոգևորված unboxing-ի story-ին, որովհետև հիմա դուք տեսնում եք հիասթափված story։ Ես ոգևորված կերպով փակցրեցի ինձ վրա, մյուսն էլ մնաց էստեղ, որովհետև երկու հատ խոսափող, որպեսզի երկուսով էլ նկարելիս կարողանանք օգտագործել, բայց սա, որը պետք է միանար իմ հեռախոսին, մինչև 14-րդ iPhone-ների համար է, ու քանի որ իմ հեռախոսը 15 Pro Max-ը, ես սա կիրառել չեմ կարող, իմ հեռախոսի համար Type-C էր պետք։ Հիասթափության ստորի։ Հարցնեմ Նարեի մասին, որոշեցի այսպես միանգամից պատասխանել բոլորիդ։ Նարեն արդեն իրենց գումա բավականին լավ վիրուսային շրջանի վերջին փուլն են հաղթահարում, իրականում քանի որ ատամիկներ հանելու շրջանն էլ է, գումարվել էր իրար, իմինտը տենկել էր և ինչ որ մի տեղից, չգիտեմ որտեղից, որովհետև վիրուսով ոչ ոք է չշտվել, վերցրել էր վիրուս։ Եվ այդպես մենք տանջվեցինք երկար ժամանակ։ Լավ էր, որ գոնե Նարեի տատիկը բանիմաց բժշկուհի է ու շատարակ ոտքի հանեց մեզ ու ճիշտ ժամանակին նաև ուղորդեց, որպեսզի գնանք իրենց մոտ հիվանդանոց։ Խուսափեցինք ջրազերկումից, կարևոր է Նարեն չջրազերկվեց։ Որ տարօրինակ վիրուս է, որով վարակվում են միայն երեխաները։ Ու բուժման վերջին փուլում ենք, որովհետև արդեն այսպես ցան է եղել ամբողջ մարմինին և դեմքին, ֆոտով դա էլ կանցնի և վերջ, դա վիրուսի վերջին փուլն է, որ միջից արդեն գրիվ դուրս է գալիս, էլի։ Հավաք սրտի, հիմա ոչ միայն Հայաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում տարածված են շատ տարբեր ու վատ անդուր ահավոր վիրուսներ, դրա համար նույնիսկ զգուշանալը չի փրկում, որովհետև ինչքան զգուշանում ես, մի տեղից ինչ-որ ասես օդից գալիս, ընդդեմ գլխիդ այդ վիրուսը։ Այդ պահի իսկապես շատ տխրեցնող է, որովհետև ինչքան ուզում ես լավ պահի բալիկիդ, միևնույնը օդից ուղղակի ինքը վարակվելու է։ Սորերին, մենք տնից դուրս չենք եկել, մինչև որ վերջնական կազդրվեցինք, իսկ այսօր ես արդեն գնալու եմ աշխատանքի։ Տնից դուրս չգալ ասելով, իհարկե հաշվի չեմ առնում հիվանդանոց գնալ գալը, որովհետև դա այս դեպքում ուղղակի ֆիստ անհրաժեշտություն էր և մենք ճիշտ ժամանակին հասանք են։ Մանաջան, անկեղծ ուզում էի բոլորիդ ասել, որ եթե տեսնում եք որևէ սիմպտոմներ ձեր բալիկի մոտ, որ չգիտեմ, ջերմություն ունի քիտիկից գնում ակամ չգիտեմ ինչ որ կերպ տեսնում եք, նկատում եք նրա մոտ ուղղակի թուլություն, մի ուղարկեք ոչ մի տեղ, ոչ բակ խաղալու, ոչ դպրոց, ոչ մանկապարտեզ, ոչ մի տեղ, ու դիմեք ձեր բժշկին հենց առաջին իսկ օրից, որպեսզի չզբաղվեք ինքնաբուժությամբ։ Ես ստրելկաները գծելիս չեմ կարողանում խոսել, որովհետև ուղիղ չեն ստացվում։ Վիրուսները հիմա բավականին շատ են տարածված ու բացարձակ իրար նման չեն, եւ յուրաքանչյուր մարդու մոտ արտահայտվում են տարատեսակ կերպով, այնպես որ երբեք մի լսեք ինձ, ձեր հարևանուհուն X-ին կամ Y-ին, թե ինչպես են աբուվել ինքներին կամ իր բալիկին, դուք կապվեք ձեր բուժող բժշկի հետ։ Այսքան քսամշերտներ կսանրվեմ եւ արագ վազեմ աշխատանքի։ Oh.
Բարի լույս սիրուններս, իմ տեսքից չվախենակ, ես օրոգնարին պատրաստել եմ, որպեսի 9 ամսականի համար նկարեմ սավանի վրա, սավանի վրա չեմ նկարել ես ամիս, դրա համար պետքա դա բաց չթողնել, չէ նար, խելոք նկարվես, հա, դե խելոքը կոմ ասին չի, ասա, դե լա փորձենք նկարել նարի, նեկիք իրար հետ նկարենք. Ստացվելու եք ես այսօր նկարել, չէ, ես չունենամ։ Նայելու ես ներկացում են, նայելու ես։ Tüzük. Tik. Daddy, I don't know it's coming. Ամանորին բլինչիկներ կան բոլորի տանը, բայց դրանք տապակել այլևս պետք չէ։ Հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել նրբաբլիթները՝ արագ, հեշտ ու շատ համեղ տարբերակով։ Այս բաղադրատոմսը սովորել եմ մայրիկիցս ու մեծ սիրով կիսվում եմ նաև ձեզ հետ, կարող եք սեյվ անել, որպեսզի չկորցնեք։ Ընդամենը նրբաբլիթները դասավորում ենք գազօջախի համար նախատեսված տարեի մեջ, պատում ենք մայոնեզով և առատ պանրով, ու այս ամենը դնում ենք գազօջախի մեջ ընդամենը 10-ից 15 գրոպեով, մինչև կհալվի պանիրը և կկարմրի ամբողջ վերին հատվածը։ Վստահ եմ շատ կհավանեք այս տարբերակը ու կարող եք նաև ուղարկել բոլոր այն մարդկանց, ովքեր նշում են ամանորը։ Նրանք ստիպված չեն լինի այլևս կանգնել գազօջախի առջև ու հատ առ հատ տապակել բոլոր նրբաբլիթները, կարող են պարզապես նստել հյուրերի հետ ու վայելել այս համեղ։Ստում ենք այս ամառային համեղությունը ընդամենը 3 դդմիկով, քերում ենք դդմիկները, աղենկանում և թողնում ենք, որպեսզի ջուրը դուրս գա, այնուհետև 5 ձուն համեմում ենք կարմիր ու սև պղպեղներով, վրան ավելացնում ենք ալյուր, խառնում ենք ու ստանում ենք այս զանգվածը, քամում ենք դդմիկներն ու լցնում ենք զանգվածի մեջ։ Իսկ հիմա ինչպես տեսնում եք, Նարեն եկել է ինձ օգնության, որպեսզի խառնենք ընդհանուր զանգվածը, իդեպ ասեմ, որ Նարեն շուտով կլինի 6 ամսական և դուք կտեսնեք նաև Նարեի ճաշիկների բաղադրատոմսերը։ Այս զանգվածը լցնում ենք ջեռոցի տարայի մեջ և դնում ենք ջեռոցում 15-ից 20 րոպե, մինչև կստանանք այսպիսի տեսք, թողնում ենք սառի, իսկ այդ ընթացքում պատրաստում ենք միջուկը, միջուկը կարող եք պատրաստել նույնիսկ մսային զանգվածով, սակայն ինձ մոտ այսօր թթվասեր, հալածպանիր և համեմունքներ են, որոնք կսում եմ արդեն սառած դդմիկի վրա, դասավորում եմ լոլիկները և փաթաթում եմ ռուլետաձև ու ձևավորում եմ, իսկ հետո կտրում ու վայելում, իսկապես շատ համեղ է ստացվում, փորձեք և ինքներդ կհամոզվեք, չմոռանաք սրտիկել ու սեյվ եղեցիկ ու չկրկնվող աղցան, որը կպատրաստենք ընդամենը մի քանի րոպեում։ Նախ քերում ենք պանիրը, այնուհետև այն տապակում ենք չկպչող թավայի մեջ ամեն կողմից 1-2 րոպեով, այ այսպես, իսկ հետո պանրից ստանում ենք ափսեի ֆորմա դնելով այն բաժակի վրա։ Խառնում ենք եգիպտացորենը, բժշկական երշիկը, վարունգը, գազարը ու մայոնեզը և ստանում ենք այս հրաշք գունագեղ աղցանը։ Արդեն պատրաստի աղցանը լցնում ենք մեր պատրաստի պանրային ափսենելի մեջ ու կարող ենք մատուցել։ Ես սիրով կսպասեմ ձեր լայքերին և մեկնաբանություններին, չմոռանաք սեյվ անել։ Բարի ախորժը քաղաքի երթևեկությունը ոնց որ պայքար լինի ապրելու համար, անկեղծ եմ ասում, սենց բոլոր ոլորտները շտապում են, չգիտեմ, տպավորությունը, որ վազքարշավի են մասնակցում բոլորը ու պետքա արագ հասնեն ֆինիշին, տպավորությունը, թե ով արագ հասնի ֆինիշին, ինքը ապրելու է, այ այտենց պայքարը ապրելու համար, այսպես գնում են, սենց մանյովրներով և այլն, ու հենց հասնում են օրինակ կարմիր լույսին, կանգնում են, սենց այդ խորը շունչ հանգիստ, ինչի համար, չկարելի մի քիչ ավելի դանդաղ վարել, ավելի հանգիստ, ոչ թե դանդաղ, այլ ուղղակի ավելի հանգիստ,
Առանց այդպես ինձ մանյովրների, չգիտեմ, առաջին գծից, երրորդ գծից, երրորդ գծից, քժանացա, մի հատ քաղաքի մի ծայրից եկել եմ մյուս ծայրի, արդեն գլուխս ցավում է, չգիտեմ ինչի այդպես, ապրելու համար կռիվ չի էլի, ավելի լավ է հանգիստ գնել, որ ապրել։ Բարի օր սիրուններս, ինչպես հասկանում եք իմ ժպիտից, այսօր նորեն մինչև 10-15 նորմալ քնելա, ու ես երջանիկ եմ, չէ՞ նորե, ասա բարև բոլորին, բարև։ Եթե հիշում եք, երեկ մենք պետք է գնենք նկարվելու, բայց պլանները փոխվեցին, ու այսօր պետք է այդ բացը լրացնենք։ Սա իմ ամենասիրելի պահն է, երբ Նարեն արդեն տեղավորված է, ինքը հիմա ճանապարհին իհարկե կքնի, որովհետև իր քնելու ժամն է։ Մի հատ խնդրեմ ուղիղ նենք, նոր ինչ սիրուն են, հիշում եք, չէ՞ որ նվեր էինք ստացել։ Նարե, բայց գիտեք ինչու է այս պահի իմ ամենասիրելի պահը, որովհետև էլ ինքը իմ գրկում չի, իսկ հիմա շատ ծանր է, իրերն էլ մի կողմից, պատկերացնում եք, չէ՞։ Ես միշտ երազում եմ, որ մենք վերելակ ունենանք, ու ես կարողանամ հանգիստ հղճով այդ հարկերը վերելակով իջնել, ոչ թե ոտքով։ Գնում ենք նկարվելու դեսպանատան համար, որովհետև ամուսինս պլանավորել է ոյ Եվրոպա գնալ մայիս ամսին, մենք պետք է հիմա դեսպանատան մտնենք, այդպես կտան վիզա մեզ, ինչ եք կարծում։ Ես չգիտեմ ոնց էր տենց հնարավոր, բայց միշտ թարսա, չէ՞, Նարեն ուղղակի չքնես ճանապարհին, ու ես չգիտեմ ոնց եմ համոզել ու իրեն, որ գոնե նորմալ նկարվի, մուկիկ։